Բարև ձեզ, եթերում Կրկին MJ News-ն է, Կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Ես Կարինե Կեպենյանն եմ, ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից, այսօր մեր եթերում։ Գոր Ադամյանի սպանության մեջ մեղադրվող հանցագործը դատարանի առջև կկանգնի հունվարի 20-ին։ Ամերիկացին Ռուսաստանից փախել է Հայաստան։ Ռուսդասալիքին Հայաստանի իրավապահների քթիդակից տարել են Ռոստով։ Կայացել է Ռոբերտ Քոչարյանի ապօրինի գույքի բռնական ձման գործով նիստը։ Նորաթուսցիները հարձակվել են ոստիկանների վրա։ Միացյալ Նահանգների տնտեսագետների կանխատեսումը 2024 թվականի վերաբերյալ։ Ջո Բայդենը նախկին նախագահ Դոնալդ Թրամփի դեմ կեղտոտ քարոշչական հարձակում է սկսել, հայտարարել է, թե Թրամփը շատ հարցերում համաձայն է Ռուսաստանի հետ։ Ամերիկյան վարչակազմի ղեկավարը այդպիսի կարծիք է հայտնել Մերիլենդ նահանգում ընտրապայքարի համար միջոցների հանգանակման նպատակով կազմակերպված ընդունելության ժամանակ։ Բայդենը նաև հայտարարել է, ամենամեծ սպառնալիքը, որ ներկայացնում է Թրամփը, սպառնալիքն է դեմոկրատիայի դեմ։ Կոնգրեսը Ուկրաինայի օգնության խնդրին կվերադառնա միայն 2024 թվականի հունվարին, այս մասին ասված է Սենատի դեմոկրատական մեծամասնության առաջնորդ Չակ Շումերի և Սենատի հանրապետական փոքրամասնության առաջնորդ Միչ Մքանելի համատեղ հայտարարությունում։ Բանակցողները հուսադրող առաջընթաց են գրանցել, բայց բարդ հարցերը մնում են։ Բանակցողները քրտնաջան աշխատելու են դեկտեմբերյան և հունվարյան ընդմիջումների ժամանակ, և մեր նպատակն է վերադառնալուն պես ինչ-որ բան անել, լրագրողներին ասել է Շումերը։ Կալորադոյի դատարանի աղմկահարուց որոշումը։ Կալորադոյի գերագույն դատարանը որոշել է, որ Դոնալդ Թրամփը պետք է զրկվի նախագահի պաշտոնը զբաղեցնելու իրավունքից և հանվի նախագահի ընտրաթերթիկից։ Որոշումը կարող է առաջին դեպքը լինել երկրի պատմության մեջ, երբ նախագահի թեկնածուն զրկվում է Սպիտակ տանը պաշտոն զբաղեցնելու իրավունքից սահմանադրության 14-րդ լրացման համաձայն, որն ընդունվել է քաղաքացիական պատերազմի ժամանակ և արգելում է պաշտոն զբաղեցնել ցանկացած մարդու, ով մի անգամ երթվել է, բայց հետո մասնակցել ապստամբության կամ խռովության։ Կալորադոյի դատարանի որոշումը վերաբերում է միայն հանրապետական պրայմերիզներին, որոնք նահանգում տեղի են ունենալու մարտի 5-ին։ Դատարանի որոշումը, սակայն, ամենայն հավանականությամբ կազդի Թրամփի կարգավիճակի վրա նոյեմբերի 5-ի համընդհանուր ընտրություններում։ Կալորադոյի դատարանը հայտնել է, որ որոշումը դադարեցվել է մինչև 2024 թվականի հունվարի 4-ը, որպեսզի բողոքարկման հնարավորություն տա։ Թրամփի թիմն արդեն դատարանի որոշումն անվանել է սխալ և ոչ դեմոկրատական և հայտարարել է, որ բողոքարկելու է։ Կալորադոյի գերագույն դատարանը այսօր սխալ որոշում է կայացրել, և մենք արագ կբողոքարկենք այն, ասել է Թրամփի թիմի ներկայացուցիչը։ Նա դատապարտել է 14-րդ լրացման կիրառումը։ Թրամփի փաստաբանը հավաստիացրել է, որ անկարգությունները կապիտոլիումում այնքան էլ լուրջ չէին, որպեսզի որակվեն որպես խռովություն, և որ Թրամփի արտահայտությունները Վաշինգտոնում իր կողմնակիցների հասցեին այդ օրը պաշտպանված են եղել նրա խոսքի ազատության իրավունքով։ Փաստաբանը պնդել է, որ դատարանները իրավունք չունեն պահանջել, որ Թրամփը հանվի ընտրաթերթիկներից։ Թրամփի հակառակորդները հուսով են օգտագործել այս գործը ակտիվացնելու համար նրա որակազրկման ջանքերը, սակայն գերագույն դատարանի դատավորների մեծ մասը պահպանողականներ են, ընդ որում 3-ը հենց Թրամփի նշանակածներն են։ Իրաքի անբարի նահանգում հրթիրակոցմանը ենթարկվել ամերիկյան Այն Ասադ ռազմակայանը, ըստ հրապարակումների ռազմակայանը հարձակման է ենթարկվել դեկտեմբերի 20-ի վաղ առավոտյան, հարվածի հետևանքով ավերացություններ և զոհեր չկան։ Միջադեպի պատասխանատվությունը առայժմ ոչ մի կազմակերպություն չի ստանձնել։ Իրաքում և Սիրիայում ամերիկյան դիրքերի վրա նմանատիպ հարձակումներ են իրականացվել Իսրայելի և Պաղեստինյան Համաս շարժման միջև պատերազմի սկզբից ի վեր։ Իրաքի դիմադրության խմբերն հայտարարել են, որ հարձակումները իրականացնում են ի պատասխան Ամերիկայի աջակցությանը Իսրայելին։ Ոստիկանները 6 տասնյակ անձանց են ձերբակալել, որոնք աջակցություն Գազայում հրադադարի ռեժիմի բողոքի ակցիային արել կոնգրեսի շենքում։ Անվտանգության մարմինները տեղյակ են եղել ցուցարարների պլաններից, որ ցանկանում են իբր էքսկուրսիայի մասնակցել, ապա հանկարծակի ակցիա սկսել և արագ ձերբակալել են բոլորին։ Հիփոթեկային 30-ամյա վարկերի միջին դրույքաչափերն ընկել են 24 բազային կետով և այժմ հունիսից սկսած նվազագույն կետում են։ Միջինը 726 000 դոլարանոց մեկ տան հիփոթեկային վարկի չափը հասել է 6.83%-ի։ Հիփոթեկային վարկերի սպասարկման վճարները նվազում են նոյեմբերի սկզբից։
Ամերիկացին Ռուսաստանից փախել է Հայաստան։ Ամերիկացի Էրիկ Թամաս Քրիմերին, որն ապրում եւ աշխատում է Ռուսաստանում, 2017 թվականին մեղադրել են թմրանյութ պահելու մեջ։ Ոստիկանները նրան բերման են ենթարկել, երբ նա տնից դուրս է եկել ծխախոտ գնելու եւ միայն մեկ օր անց բաց թողել առանց որևէ կարգավիճակի։ Այնուհետեւ Քրիմերը լքել է երկիրը։ 2021 թվականին նա եկել է Հայաստան հանդիպելու Ռուսաստանից ընկերուհուն, սակայն արդեն սահմանին նրան զգուշացրել են, որ չի կարող հետ գնալ։ Սահմանափակումները պարզվում է պայմանավորված այն նրանով, որ Քրիմերը հեռակաձերբակալվել է Ռուսաստանում եւ հայտնվել միջպետական հետախուզման մեջ։ Միաժամանակ Հայաստանը չի արտահանձնում Քրիմերին, սակայն Հայաստանի ոստիկանությունը չի հասկանում, ինչ անել նրա հետ։ Էրիկ Թամաս Քրիմերն առաջին անգամ Ռուսաստանը եկել 18 տարեկանում, 2005 թվականին ուսանողների փոխանակման ծրագրով։ Նա Իրկուտսկի պետական տեխնիկական համալսարանում ավարտել է 1.5 կուրս, միաժամանակ աշխատելով որպես անգլերենի ուսուցիչ։ Մի քանի տարի անց, ստանալով լեզվաբանի կոչում, Քրիմերն արդեն օրինական կերպով աշխատելու համար եկել է Ռուսաստան, նախ աշխատել է օտարալեզու դպրոցների ցանցում, իսկ 2015 թվականից Մոսկվայի ֆիզիկա-տեխնիկական ինստիտուտի լեզվի ուսուցման և թեստավորման կենտրոնում։ 2017 թվականի ապրիլի 11-ի լույս 12-ի գիշերը Քրիմերին, որը դուրս էր եկել ծխախոտ գնելու, ոստիկանները կանգնեցրել են Մոսկվայի փողոցներից մեկում և փաստաթղթեր խնդրելուց հետո ստիպողաբար նստեցրել մեքենան։ Նրան բերման են ենթարկել մի սենյակ, որը նա անվանում է ձեղնահարկ, և մեղադրել են թմրանյութ պահելու մեջ, ցույց տալով, թե իբր նրա մոտ գտել են երկու փաթեթ, փաթեթավորված փայլատի թեղով։ Քրիմերի խոսքով ոստիկանները բղավել են նրա վրա, մեկ անգամ ատրճանակ դրել իր գլխին և 500 000 ռուբլի պահանջել բաց թողնելու համար։ Նա սակայն պնդում է, որ իր մոտ թմրանյութ չի եղել։ Երկու շաբաթ անց Քրիմերն իր ծանոթ փաստաբանների խորհրդով լքել է Ռուսաստանը և վերադարձել տուն Օհայո։ Ռուսաստանում մնացել են Քրիմերի նախկին կինն ու որդին, ինչպես նաև նոր ընկերուհին, նույնպես ռուս։ 2021 թվականի սեպտեմբերին նրանք որոշել են հանդիպել Վրաստանում, այնտեղից էլ մեկնել են Հայաստան։ Սահմանապահներն անմիջապես անցակետից վերցրել են Քրիմերի անձնագիրն ու առանց որևէ բան բացատրելու նրան տարել են Երևանի տեղամաս։ Այնտեղ նրան փորձել են համոզել հայերենով ստորագրել ինչ-որ փաստաթուղթ, հիշում է։ Տեղամասում իրեն ասել են, որ դա համաձայնություն է Ռուսաստան տեղափոխելու համար։ Նա մերժել է և նրան հետ են տարել անցակետ, այնտեղ զգուշացրել են, որ այժմ չի կարողանա հեռանալ Հայաստանից, քանի որ Ռուսաստանը նրա նկատմամբ հետախուզում է հայտարարել։ Քրիմերն ընկերուհու հետ գնացել է Երևան, այնտեղ ամերիկացին կապ է հաստատել ամերիկյան դեսպանատան հետ, սակայն նրան պատասխանել են, որ չեն կարող օգնել։ Հայաստանում ըստ Քրիմերի փաստաբանի իր պաշտպանյալը դատավորական որևէ կարգավիճակ չունի։ Հարավային Կալիֆոռնիան ցիկլոնի տիրապետության գոտում է Լոս Անջելես, Վենտուրա, Սանտա Բարբարա, Սեն Լուիս Օբիսպո քաունթիներում հնարավոր հեղեղումների նախազգուշացում է արվել, որն ուժի մեջ է լինելու մինչև ուրբաթ առավոտյան։ Հեղեղումները հատկապես վտանգավոր են լինելու անտարային հրդեհների ստուժած շրջանների համար, հատկապես իրավիճակը ծանր կարող է լինել Լա Կանյադա, Ֆլինտ Ռիջ, Հանսեն, Նորթ Ռիջ, Կրիստալ Լեյք շրջաններում։ Ամերիկյան ֆուտբոլի ազգային լիգայի նախկին խաղացող Դերիկ Վորդին ձերբակալել են Լոս Անջելեսում կողոպուտի կասկածանքով։ 43-ամյա Վորդը ըստ իրավապահների 5 տարբեր հաստատություն է կողոպտել, այդ թվում բենզալցակայաններ։ Հաղթանդամ Վորդը բոլոր դեպքերում զինված է եղել հրազենով։ Մանրացախ առևտրում կազմակերպած հանցավորությունը լուրջ խնդիր է դարձել Կալիֆոռնիայի համար։ Իրավապահները պնդում են, թե լուրջ ձեռքբերումների են հասել, նահանգապետ Գևեն Նյուսը միգրասենյակի ցայտում են, թե առաջին 11 ամիսներին Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունը գողությունների բացահայտումը ավելացրել է 310%-ով, 1000-ից ավելի ձերբակալություն արել, վերադարձրել 187,000-ից ավելի կորսված իրեր, հանցավորության դեմ պայքարելու համար նահանգը 267 միլիոն դոլար է ծախսել։ Երեքշաբթի օրը Լենքյաստրում 4-ամյա Գոր Ադամյանի գնդակահարության մեջ ներգրավված 29-ամյա տղամարդը մեղադրվել է սպանության մեջ։ Ըստ շրջանային դատախազության, Բայրոն Բրքարտին մեղադրանքի առաջադրվել նաև սպանության փորձի 2 մեքենայի վրա կրակելու և հանցագործի կողմից հրազեն պահելու 5 հոդվածներով։ Նախատեսվում է, որ նա հունվարի 20-ին կկանգնի
Ենթելապյալեի դատարանի առջև։ Նա կալանավորված է, դատախազները պահանջում էին նրա գրավը հասցնել ավելի քան 5 միլիոն դոլարի, սակայն 2 միլիոն դոլարի գրավ է նշանակվել։ Հրաձգության գործով ձերբակալված երկրորդ կասկածյալը 27-ամյա Ալեքսանդրա Ջենթայլին օֆ Բերկարտի ընկերուհին է, մեղադրանք չի առաջադրվել նրան ազատ են արձակել։ Հիշեցնենք, ուրբաթ գիշեր Բերկարտը կրակ էր բացել Սիերա Մայրուղու և Իսջեի Պողոտայև ընթացող ավտոմեքենայի վրա։ Պաշտոնյաներն ասում են, որ մայրը և հայրը գնում էին գնումների, երբ Բերկարտը կտրել է նրանց ճանապարհը, իսկ հետո սկսել հետապնդել նրանց։ Երբ ընտանիքը դանդաղեցրել ընթացքը, Բերկարտը կանգնել է մեքենայի կողքին և սկսել կրակել։ Գնդակը դիպել է հետևի նստատեղի նստած 4-ամյա Գոր Ադամյանին։ Ծնողները նրան շտապ տեղափոխել են հիվանդանոց, որտեղ նա ավելի ուշ մահացել է։ Դատախազությունն հայտնել է, որ հանցագործը 8 կրակոց է արձակել։ Զելենսկին խոսել է ներկա իրավիճակից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին մամուլի ասուլիսի ժամանակ հայտնել է, որ երկրի զինված ուժերի գլխավոր շտաբը խնդրել է մոբիլիզացնել լրացուցիչ 450-ից 500 հազար մարդու։ Գլխավոր հրամանատարը և գլխավոր շտաբը դիմել են մոբիլիզացիայի համար։ Հարցը զգայուն է, նրանք դիմել են մեր պետության պաշտպանության և հնարավոր հակահարձակողական գործողությունների հարցով, դեֆիցիտի հարցով։ Եվ նրանց տեսակետը հետևյալն է. նրանք առաջարկեցին մոբիլիզացնել լրացուցիչ 450-ից 500 հազար մարդու, ասել է Ուկրաինայի ղեկավար։ Ըստ Զելենսկու սա լուրջ ցուցանիշ է։ Նա զինվորականներին պատասխանել է, որ նմանքայլն ավելի շատ փաստարկներ է պահանջում, քանի որ սա մարդկանց հարց է, արդարության, պաշտպանունակության և ֆինանսների հարց է։ Նա նաև հավելել է, որ պետք է լինի համալիր ծրագիր, թե ինչ է լինելու մարդկանց միլիոնանոց բանակի և այն տղաների հետ, որոնք արդեն 2 տարի պաշտպանում են պետությունը։ Ինչ վերաբերում է փողին, ապա այս ձևաչափով մոբիլիզացիան Ուկրաինայի համար կարժենա հավելյալ 13 միլիարդ դոլար, ասել է Զելենսկին, հավելելով, թե որտեղից են այդ փողերը։ Ամերիկայում և Եվրամիությունում դժվարություններ են առաջացել կապված Ուկրաինային ֆինանսական օգնության տրամադրման հետ։ Կոնգրեսն արգելափակել է 60 միլիարդ դոլարի ռազմական աջակցության փաթեթը, իսկ Հունգարիան արգելափակել է 50 միլիարդ եվրոյի ֆինանսական աջակցության տրամադրումը Կիևին։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան ու YouTube-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Ուկրաինական պատերազմից փախուստի դիմաց և Հայաստանում ապաստանած ռուսաստանցի զորակոչիկ Դմիտրի Սետրակովը հայտնաբերվել է Ռուսաստանում Դոնի Ռոստովի ռազմական ոստիկանությունում։ Նրան սպառնում է մինչև 10 տարվա ազատազրկում։ Սետրակովը մարտի դաշտից փախել էր Հայաստան, որտեղ նրան ապօրինաբար ձերբակալել էին ռուսական 102-րդ ռազմականի ռազմական ոստիկանները, թե ինչպես և ինչ ճանապարհով է տղամարդը Գյումրիի ռուսական ռազմաբազայից հայտնվել Ռուսաստանում, այս հարցի պատասխանը դատախազությունը չի տալիս։
Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայացել է Ռոբերտ Քոչարյանի եւ նրա ընտանիքի ապօրինի գույքի բռնագանձման գործով նիստը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել 20 միավոր անշարժ գույք առավելապես Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանում գտնվող շենքերում երկու տրանսպորտային միջոց, մասնակցություն հայաստանյան եւ արտասահմանյան 18 իրավաբանական անձերում, ավելի քան 1.5 միլիոն դոլարի ավանդներ եւ արժեթղթեր 32 միլիարդ դրամ։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևն ասել է, թե Ադրբեջանը մեծ խոչընդոտներ չի տեսնում իր հարևան Հայաստանի հետ կայուն խաղաղության պայմանագրի ապահովման համար եւ կարծում է, որ իրենց սահմանների որոշման հարցը կարող է լուծվել առանձին։ Ըստ Հաջիևի, խաղաղության պայմանագիրը հրթիռային գիտություն չէ։ Ալիևի օգնականը նաեւ նշել է, թե Բաքուն պատրաստ է դիտարկել Արցախի այրերի բոլոր դիմումները ռեինտեգրացիայի հարցով։ Հիմնական նախապայմանը Ադրբեջանի քաղաքացիության ընդունումն է։ Ռոյթերսը նշում է, թե Ղարաբաղը գրավելուց հետո Ադրբեջանը գնալով ավելի թշնամաբար է դրամադրված համաձայնագրի միջնորդության մեջ արտաքին ներգրավվածության նկատմամբ։ Նորատուսցիները հարձակվել են ոստիկանների վրա։ Քնչական կոմիտեն մանրամասները հայտնել այսօր 26 ձկնորսների ձերբակալության դեպքից։ Պարզվում է 3 կեսօրից հետո ջրային պարեկները Սևան ազգային պարկի ծառայողների հետ երկու նավակով ծառայություն են իրականացրել Սևանա լճի Նորատուս բնակավայրի հատվածում։ Այդտեղ նրանց են մոտեցել մոտ 200 ձկնորսական նավակներ։ Ձկնորսները հայհոյել են բենզինով շշեր փայտեր նետել, մի քանիսն էլ բարձրացել են Սևան ազգային պարկին պատկանող նավի վրա և վիճաբանել նավի վրա գտնվող աշխատակիցների հետ, ձեռքերով ոտքերով տարբեր առարկաներով հարվածել։ Մի քանի մարդ վնասվածքներ է ստացել, գողացել են նաև պարկի նավակը։ Ոստիկանության ծառայողների կողմից իրականացված հատուկ գործողության արդյունքում հանցավոր առարկներ կատարելու մեջ անմիջականորեն ծագած հնարավոր կասկածանքի հիմքով ձերբակալվել և վարույթն իրականացնող մարմնին են ներկայացրել թվով 26 անձ։ Որոշումներ են կայացվել վերջիններից ձերբակալելու վերաբերյալ։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են անհետաձգելի անհրաժեշտ բոլոր գործողությունները դեպքի հանգամանքները պարզելու, դրան մասնակից բոլոր անձանց ամբողջական շրջանակը պարզելու, անձանց գործողություններն անհատականացնելու և իրավական գնահատական տալու նպատակով։ Դրանից հետո Նորատուսում բողոքի ակցիա է սկսվել։ Գյուղացիները պնդում են, որ իրավունք ունեն ձկնորսությամբ զբաղվել և որևէ մեկը չպետք է իրենց ուղղություն ցույց տա։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ինքնաթիռում խոսել է նաև Ուկրաինայի, Վրաստանի և Մոլդովայի Եվրամիության անդամակցության մասին, նշել, թե թեկնածուի կարգավիճակ տալը չի նշանակում, որ կդառնան Եվրամիության անդամ, գործընթացը կսկսվի նրանցից ու կանգ առնի։ Ըստ Էրդողանի, սխալ է, որ Թուրքիան, որը ավելի պատրաստ է անդամակցել Եվրամիությանը, քան անդամ շատ երկրներ, տարիներ շարունակ քաղաքական խոչընդոտների պատճառով սպասում է դռան մոտ։ Գազայի հատվածում երկրորդ անգամ մարդասիրական հրադադար հայտարարելու հնարավորության շուրջ ակտիվ բանակցություններ են տեղի ունենում Քաթարի և Եգիպտոսի միջնորդությամբ։ Աղբյուրի փոխանցումը քննարկում է հրադադարի տարբերակ, որով Համասը կազատի իսրայելցի պատանդներից մի քանիսին, ինչի դիմաց Իսրայելը կազատի պաղեստինցի գերիներին։ Ըստ աղբյուրի, Իսրայելը պահանջում է, որ փոխանակման ենթարկա պատանդների ցուցակում լինեն կանայք և հիվանդ տղամարդիկ։ Բանջի բավարարման դեպքում Իսրայելը կարող է ազատ արձակել նաև ծանր հանցագործությունների համար դատապարտված պաղեստինցիներին։ Քննարկվող հրադադարը կարող է տևել մեկ շաբաթ, որի ընթացքում պետք է ազատություն ստանան մոտ 40 պատանդներ։ Ֆրանսիայում միգրացիայի կանոնները խստացնելու մասին օրինագիծ են ընդունել։ Դիտենք Դավիթ Ղողասարյանի պատրաստած տեսանյութը։ Ֆրանսիայի ազգային ժողովի կողմից ընդունված ներգաղթի կանոնները խստացնելու մասին օրինագիծը նախագահ Էմանուել Մակրոնի որոշմամբ կներկայացվի սահմանադրական խորհրդի հաստատմանը։ Այս մասին նախարարների խորհրդի նիստից հետո ճեպազրույցում ասել է նախարարների կաբինետի պաշտոնական ներկայացուցիչ Օլիվիե Վերանը։ Հանրապետության նախագահի որոշմամբ օրինագիծը կուղարկվի սահմանադրական խորհուրդ, հաստատելու դրա համապատասխանությունը երկրի սահմանադրությանը, ասել է Վերանը։ Նա խոստովանել է, որ կառավարությունն ի սկզբանե տեղյակ էր, որ ներգաղթի
գաղթի մասին օրենսդրության բարեփոխումը վտանգավոր առաքելություն է լինելու։ Միաժամանակ նա օրինագիծն անվանել է չափազանց օգտակար այն օտարերկրացիների դեմ, որոնք բազմիցս անցագործություն են կատարում։ Վերանը պարզաբանել է, որ օրենքը կնդունվի սահմանադրական խորհրդի կողմից հաստատվելուց հետո։ Ֆրանսիայի ազգային ժողովը 349 կողմ 186 դեմ ձայներով ընդունել է միգրացիայի կանոնները խստացնելու մասին օրինագիծը։ Մասնավորապես այն նախատեսում է անօրինական միգրանտների արտաքսման պարզեցում, ընտանիքի վերամիավորման ընթացակարգի բարդացում, ներգաղթյալների համար պետական սոցիալական աջակցություն ստանալու պայմանների խստացում, ինչպես նաև խորհրդարանի կողմից հաստատված տարեկան միգրացիոն քվոտաների ներդրում։ Օրենքի կարևոր տարրերից մեկն այն է, որ օտարերկրացիներին սոցիալական անվտանգության նպաստներ կտրամադրվեն, եթե նրանք Ֆրանսիայում են գտնվում 5 տարի, իսկ աշխատանք ունեցողների դեպքում 30 ամիս։ Իսկ երկխաղաղակացություն ունեցող հանցանք գործած անձինք կզրկվեն Ֆրանսիայի քաղաքացիությունից։ Այս օրինագծի ընդունումն ուղեկցվել է բուրըն բանավեճերով, տարաձայնություններ են առաջացել նաև նախագահ Մակրոնի կուսակցության ներսում։ Լյուքսեմբուրգում տեղակայված Եվրոպական արտադրատության դատարանը ուժի մեջ է թողել ռուսաստանցի մեծահարուստ գործարար Ռոման Աբրամովիչի նկատմամբ Եվրոպական միության սահմանած պատժամիջոցները։ 2022 թվականի մայիսին Աբրամովիչը, ողոքարկելով իր նկատմամբ Եվրամիության խորհրդի սահմանած պատժամիջոցները, հայց է ներկայացրել Լյուքսեմբուրգի արտադրատության Եվրոպական դատարան։ Եվրամիության խորհուրդը պատժամիջոցների ցանկում Ռոման Աբրամովիչին և Կրեմլի հետ սերտ կապեր ունեցող ռուսաստանցի մի շարք այլ մեծահարուստների անունները ներառել է 2022 թվականի փետրվարի 24-ին Ուկրաինայի վրա Ռուսաստանի սկսած ռազմական հարձակման կապակցությամբ։ Ուկրաինայից հետո Կրեմլի հաջորդ թիրախները կարող են լինել Մոլդովան և Բալթյան երկրները, հայտարարել է բելգիական բանակի հրամանատար Միշել Հաֆմանը։ Ռուսաստանը արդեն ցույց է տվել, որ պատրաստ է հարձակվել հարևանների վրա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի լեզուն միշտ երկիմաստ է։ Միանգամայն հնարավոր է, որ հետագայում նա այլ գաղափարներ ունենա Մոլդովայում կամ Բալթյան երկրներում, ասել է Հաֆմանը։ Նրա խոսքով Եվրոպան պետք է պատրաստ լինի դրան և պետք է ցույց տա Ռուսաստանին, որ նա կկարողանա պաշտպանվել իրեն կամ անհրաժեշտության դեպքում հակահարձակման անցնել։ Նույնիսկ եթե Մոսկվայի ուժերը թուլացած երևեն Ուկրաինայի դեմ շարունակվող պատերազմից, այդ թուլությունը ժամանակավոր է։ Եթե Ռուսաստանը հաղթի պատերազմում, նա վերջապես կվերակառուցի ռազմական մեքենան և կվերականգնի իր զինված ուժերը, ասել է բելգիական բանակի հրամանատարը։ Տնտեսագետների կանխատեսումները 2024 թվականի համար։ Ամերիկացի տնտեսագետները մռայլ կանխատեսումներ են անում 2024 թվականին շուկաների վերաբերյալ։ 2009 թվականից ի վեր այս գործընթացը եղել է 100%-ով արհեստական, աննախադեպ փողի տպագրություն և դեֆիցիտ, ավելի ճշգրիտ՝ $27 տրիլիոն 15 տարվա ընթացքում։ Դա նշանակում է, որ մենք գտնվում ենք վտանգավոր վիճակում, նշում են տնտեսագետները, փաստելով, որ 2024 թվականը կլինի ամենամեծ փլուզման տարին, որը կտեսնենք մեր կյանքում։ Ըստ առաջատար մասնագետներից մեկի, պետք է վերադառնանք բնականոն վիճակին և ուղերձ հղել կենտրոնական բանկերին, թեև վերջին վերելքները ներդրողներին հույս են ներշնչել չափավոր անկման մասին, վերլուծաբանները համոզված են, որ հաջորդ տարի ամեն ինչի փուչիկը պայթելու է։ Պատմականորեն շուկայական փուչիկները բնութագրվում են բաժնետոմսերի գների արագ աճով, այնուհետև կտրուկ անկումով։ Այս փուչիկը իրականում սկսել է ուռջել 2021 թվականի վերջին COVID-ի համաճարակի բռնկումից հետո, ընդ որում առաջին նշանները ցույց են տվել 2022 թվականին, երբ Նասդակ Բորսայի ինդեքսները նվազել են 8%-ով։ Միևնույն ժամանակ դինամիկան, որը պահպանվել է բնակարանների վաճարքի ցածր մակարդակի առումով 2023-ին և ամենացածրն է մեծ ֆինանսական ճգնաժամից ի վեր, հավանաբար կպահպանվի 2024-ին։ Ակնկալվում է, որ տների վաճարքի վերականգնումը կլինի աստիճանաբար և դանդաղ։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։